Ան Սիմոնյան Արցախի պատվիրակության կազմի հետ հանդիպումը ձեր ավարտվեց, կընտրեի ասեիք ինչ կոնկրետ հարցեր էր իրենց հետաքրքրում և ինչ պատասխան ստացան ձեզանից Դե կարծում եմ, որ բավարարված էին և այդ շփումները առաջին անգամ չեն, ճիշտ է գործընկերներ կան, որոնց հետ նման ֆորմատով առաջի անգամ է շփումը, բայց շփումները մշտական կան, մշտապես կան, քննարկեցինք Մոսկվայի կատարված մայթը, ներկայացրեցի հանդիպումները, քննարկումները և պատասխանեցի հարցերին, որոնք որ հետաքրքրում էին, ինչպես նաև լսեցի մեր գործընկերներին և կարող եմ ասել, որ զուտ կարող է ֆորմատի առումով դա սա ինչ-որ նոր բան է, բայց որպես այդպիսին այդ շփումները գրեթե կարելի ասել ամեն շաբաթ կան։ Պարոն Սիմոնյան, Դավիթ Բաբայանը ասում է, որ Արցախի համար ցանկալի կլինի, որ Հայաստան-Ադրբեջան հնարավոր խաղաղության պայմանագրում որևէ ձև կետ լինի, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, ասում է այդ կետը կլինի գրավոր, թե քաղաքականությունը կլինի այդպեսին, կան չէ, բայց դա պարտադիր ցանկություն կամ գուցե պահանջ չէ, մենք ոնց են ձևակերպում Արցախի համար։ Այս մասին ձեզ մոտ Ես չեմ կարծում, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հնարավոր կնքվելի խաղաղության պայմանագրի մեջ պետք է որևիցե նման հիշատակում լինի, որովհետև դա նախ և առաջ կարող է հայելային պահանջ և ցանկություն առաջացնել, և երկրորդը Հայաստանը երբևիցե Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջ չի ունեցել և տարածքների մասին շեշտումը միայն կբարդացնի և մի գուցե նաև առվոչինչ կսարքի հնարավոր կնքվելիք պայմանագիրը և իմ անձնական կարծիքն է, որ նման բան պետք չէ անել և չէ, մենք գիտեք ինչ, մենք անընդհատ ենք շփվում, հիմա այս խոսակցության ժամանակ այդ հարցը չի քննարկվել, բայց ընդհանուր առմամբ այո ասվել է, դե հիմա որ բարձրաձայն այսքան տեսախցիկի առջև ասվում եւս մեկ անգամ ասել է։ Այդ դեպքում ինչ է լինելու Արցախի հարցը, որովհետեւ հենց այդ մտահոգությամբ էլ պատվիրակությունը դեր Տիրակի օրը հայտարարել է, եկել այստեղ այս հարցի պատասխանը ստացած, որովհետեւ իրենք հայտարարություն են տարածել, ասում են կարմիր գիծ է իրենց համար Արցախը Ադրբեջանի կազմում լինելը։ Այդ դեպքում դուք ինչ եք առաջարկում Արցախին։ Մենք Արցախին առաջարկում ենք այն, ինչ որ առաջարկել ենք մշտապես, Արցախը ինքնուրույն պետք է ներգրաված լինի և ներգրաված է բոլոր քննարկումների մեջ և բոլոր հարցերի մեջ, իսկ Հայաստանի Հանրապետությունը միևնույն ժամանակ պետք է մաքսիմալ ներգրաված լինի այդ խոսակցությունների մեջ, որովհետև հավաստիացնում եմ ձեզ, եղել է հնարավորություն չանվանեմ, դա տարբերակ ասեմ, որտեղ որ ընդհանրապես այսպես ասած ձեր հարցի բուն իմաստը հասկանալով ասեմ, որտեղ որ Հայաստանը և Արցախը որպես այդպիսին առանձնացնելու տարբերակով է մանրը, մենք այդ տարբերակին չենք գնացել։ Տեսեք, դուք այնինչ ասում եք, ցանկությունն է։ Չէ, ցանկություն չի ասում, եղել է տարբերակ, եղել է Ադրբեջանը տվել այդ հավաստիացումը, որ կբանակցի Ստեփանակերտի հետ, որտեղ օրինակ ոնց կարող է, եթե դժվարի կեցվածքով գնալու են ու խնդրենք, որ մեզ ընդունեն իրենց կազմ հետ, մենք դրանք իսկ ոնց կարող է Ադրբեջանը չբանակցել, չքննարկել, ասեմ ավելին, մինչ օրս նաև եղել են շատ հարցեր, որ Ադրբեջանը քննարկել է և կարելի ասել բանակցել է հենց Ադրբեջանի իշխանությունների հետ։ Արցախի քաղաքավիճակի հետ կապված չէ, ասում է, ով չի ուզում Ադրբեջանի քաղաքացի լինել, կարող է հեռանալ Արցախից, մենք կորոշենք երբ ու ինչպես բանակցել արցախցիների հետ, դրանից ավելի ինչ պետք է ասի Ադրբեջանը, որ հավատա, որ նա ցանկություն չունի։ Միևնույն ժամանակ իրենք գտնվում են մշտապես կապի մեջ Արցախի օրինական իշխանությունների հետ, ինչպես նաև այո, Ադրբեջանը գտնվում է ուղիղ կապի մեջ շատ հարցերում և նույնիսկ լինում են դեպքեր, որ Արցախի իշխանությունները այդ առումով ինֆորմացիոն ավելի շատ են տեղեկացված լինում, քան մենք, և բնական է, որ հարևան երկրի ղեկավարությունը պետք է այլ ձևակերպումներ տա և չգիտեմ Ստեփանակերտի տեղը ադրբեջանական անվանում մասի և այլ և այլ, ես խնդրում եմ դիտարկել դա այդ տրամաբանության մեջ և միևնույն ժամանակ հիշենք, որ բանակցային գործընթացը չի ավարտվել,
որևիցե փաստաթուղթ, որի վրա ենք հիմա կարող ենք հղում անել կամ ասել, որ այնտեղ այսինչ բանը ֆիքսել ենք ու դրա համար է ասում գոյություն չունի եւ բնական է ամեն մի կողմ իր տեսլականը, իր բանը ներկայացնում է, իր պատկերացումը ներկայացնում է։ Ես ես արդեն ասացի, որ եղել է խոսակցություն, որտեղ մեր գործընկերոջ կողմից ասված տարբերակն եղել, որտեղ Հայաստանը, այսպես ասած, լիովին դուրս է այդ քննարկումներից, որին Հայաստանի Հանրապետությունը չի համաձայնում։ Արմեն Սիմոնյան, Ադրբեջանը մենք մեր հայրենակիցներին, այսպես ասած, միայնակ չենք թողել երբևիցե, ու չենք ներգություն հերթովել, հա, Ռուսաստան Հայաստանը։ Խնդրում եմ, հերթով, հա։ Ադրբեջանը Արցախի հետ, Արցախի կարգավիճակի հետ կապված բանակցություն իրականացնի՞ է ցես։ Չեմ կարող ասել Ադրբեջանի մասին, խնդրում եմ ինձ հարցեր, թե ինքը ինչ կանի, թե չի անի, որովհետեւ մեկը Հայաստանում ես չեմ կարող ասել կանի, թե չի անի։ Ես ինչա։ Այդպես անորոշ չի մանալով, ինչ են։ Իսկ ով է ասում, որ թողնում ենք։ Բայց չէ, ով է թողնում։ Ով է թողնում։ Ես ձեզ արդեն մի քանի եմ։ Չէ, ես նոր ասացի, հիմա մի հատ էլ կրկնեմ, որովհետև երևի իմ մեղքն է, երևի բարձր չասացի կամ ուղիղ չասացի, կամ պետքա 3 անգամ ասել կամ 7 անգամ ասել, որ եղել է տարբերակ, քննարկվել է տարբերակ, առաջարկվել է տարբերակ, եղել է խոսակցություն, որ լինի մի տարբերակ, որտեղ որ Արցախը միայնակ, այսպես ասած, մնա եւ Հայաստանի Հանրապետությունը դրան չի համաձայնվել, մեխանիզմ լինի, չեմ կարող ասել։ Քննարկվում են տարբերակներ, տարբեր գործընկերներ, ինչ որ առաջարկներ են անում, ինչ որ բաներ ասում, արդեն Հայաստանը դրան չի համաձայնվել, այսինքն հետագայում ինչ կլինի, բանակցություններ ցույց տա, բայց ձեր հարցի պատասխանը ինձ թվում է դրա մեջ ամբողջությամբ տրված է։ Հայաստանի ներկայացումը վերադարձել Ռուսաստանի դաշնությունից, այ Արցախի հարցը կարծում եմ քննարկել եք, ի՞նչ մասով Ռուսաստանը առաջարկում է թողնել առայժմ հարցը, կարգավիճակի հարցը հնարավոր խաղաղության պայմանագրի ստորագրելուց, ի՞նչ են ասել։ Տեսեք, Ռուսաստանի դաշնությունում իմ բոլոր հանդիպումներում մասնավորապես եղել է իրավիճակը ներկայացնելու եւ դրա արձագանքի ակնկալիքի իմ ներկայացմամբ սպասումները, եւ ես ավելի շատ սպասել եմ, որ մենք հասկանանք, թե ինչ է կատարում մեր տարածաշրջանում, եւ արդյոք Ռուսաստանի դաշնությունը այդ կատարվելիքը ճիշտ է ընկալում եւ պատրաստվում է որևիցե գործողություններ անել։ Եվ Արցախի մասին նույնպես խոսակցություններ է եղել, բայց ընդհանուր տարածաշրջանային կոնտեքստից ելնելով։ Այսինքն ինչ առաջարկում Ռուսաստանը, ոչ նա խաղապահների առաքելության հետ կապված երկարաձգված։ Ասում եմ, մենք կակտիվանանք։ Երբ։ Տեսնենք։ Պարզ մնա, երբ ինձնից դա հարցնելը ճիշտ չի, որովհետև այդ նույն հարցադրումը ես եմ անում այնտեղ։ Գիտեք ինչ, հաճախ ավելի շատ կենտրոնանում են, թե ես ինչ հարցազրույց եմ տվել եւ ինչի եմ քննադատել եւ ինչի եմ քննադատում եւ այլն, բայց ներողություն եմ խնդրում, ես դրա պատասխանները մեկից շատ ավելի շատ ունեմ եւ այդ պատասխանները նույնպես ներկայացրել եմ, եւ մենք ես ստեղ էլ կարող եմ կրկնել, որ մենք սպասում ենք եւ ակնկալում ենք ավելի լայն ներգրավվածություն Ռուսաստանի դաշնության կողմից այս process-ի։ Մենք դեմ չենք, որովիցե ձևով դեմ չենք, ասեմ, որ կա նաեւ տարբեր խոսակցություններ, թե ինչ ֆորմատներ է առաջարկում Ռուսաստանը հետագա, մենք բոլոր այդ ֆորմատներին կարելի է ասել մեր համաձայնությունը տվել ենք, եւ այն դա Ադրբեջանն է, որ օրինակ Ռուսաստանի խաղապահների մանդատը Արցախում մինչ օրս չի ստորագրել, եկեք դա չմոռանանք, եւ ո՞րն է այդ դեպքում մեր ռուսաստանցի գործընկերների արձագանքը, եւ նաեւ ՀԱՊԿ-ի հետ կապված բնական է այնտեղ խոսակցություն եղավ առայն, որ ես քննադատել եմ, եւ ես ասում եմ, որ մենք այո, ՀԱՊԿ-ից սպասում ենք ավելի կտրուկ գործողություններ, եւ մենք մտավախություն ունենք, որ ՀԱՊԿ-ը
կարող է լքել տարածաշրջան, արդյոք իմ մտահոգությունը ճիշտ է, թե ոչ, այս է հարցադրումը, ստեղ երբ որ խոսում են, ասում են Հայաստանը դուրս գա, իսկ մենք հասկանանք, իսկ կարող է հապկնա դուրս եկի տարածաշրջանից, մեզ չեն ասում, որ տրամադրությունները չկցենք։ Պարոն Սմենյան, Լավրովը ասել են, որ Արադ Միրզյանի հետ հանդիպման, որ դուք եք նախագահող երկիր, և եթե ժամանակ գտնեք, խորհուրդ հրավիրեք, և այսպես ավելի արագ։ Կա այդպիսի, Հայաստանը ձգձգվում է, ինչ անում է, թափքի Լավրովի այդ հայտարարությունը ինչպես կարող եք մեկնաբանել, ինչու Հայաստանը չի հրավիրում այդ նիստը, որպիսի վերջնական որոշում ընդունեն։ Իսկ ո՞նց եք, իսկ ո՞նց եք դուք պատկերացնում, եթե մենք ընդամենը մեկ օր հետո դիմել ենք, և մինչև օրս, որովից է ռեալ, ռեալ ասելով նկատի չունեմ, հա մենք գնացինք ընդեղ, մենք առաջ, ես լսել եմ այդ հարցազրույցի հետ ելույթը, մենք առաջարկներ ներկայացրեցինք եւ այլ եւ այլ եւ այլ, բայց պրոցեսները շարունակվում են, մեր վրա կրակում են, մեր տարածք մտնում են, մեր տղաները մահանում են, ասենք ի՞նչ անել, լավ, ենթադրենք, ենթադրենք, որ այդ ասածը ինչ որ տեղ ունի իրականության մեջ, բա ո՞ր է մեր պատասխանը հայ-ռուսական պայմանագրի համապատասխան, այդ էլ նախագահության հետ կապված խնդիր չկա, չէ՞, ով է նախագահողը, մենք նաև հայ-ռուսական փոխօգնության պայմանագրով ենք դիմել մեր ռուսաստանցի գործընկերներին, բա դրա հետ կապված ինչի լրությունը։ Պարզաբանում պահանջել եք, ինչ եք ասում։ Ահ, պահանջում եմ, պահանջել եմ, խոսել եմ, և ասեմ, որ մինչև այս պահը այն կա, ինչ որ դուք հրապարակայիններին լսում եք և տեսնում եք, և մենք շարունակելու ենք պահանջել, բայց միևնույն ժամանակ ուզում եմ նորից ասել մեր հայրենակիցներին, որ մենք չենք սահմանափակվելու մեր երկրի անվտանգությունը պահպանելու հարցում, միայն այս պահին եղած լծակները օգտագործելուց, որովհետև կարող է մի ժամ, երկու ժամ տարբերությամբ շատ կտրուկ տարածաշրջանում բան փոխվել, և մենք եթե հնարավորությունը ունենք։ Պարոն Սիմոնյան, ԵՄ առաքելությունը արդեն Հայաստանում է, և ինչու երկու ամսով, հնարավոր է հետագայում նաև երկարացված ժամկետը։ Չեմ բացառում, ես շատ կուզենամ, որ ոչ միայն ԵՄ-ը ներկայացուցիչները, այլ նաև Ռուսաստանի Դաշնության ՀԱՊԿ-ի ներկայացուցիչները տենց գան այդ ամբողջ սահմանով կանգնեն, և այդ սադրանքները, որոնք որ ադրբեջանական կողմը անում է, որ մեղադրելով մեզ, միևնույն ժամանակ գլուխ են գովում, որ իբր իրենց երկաթե, չգիտեմ, ձեռքը կոտրել է հայկական բանակը եւ այլ եւ այլ, միևնույն ժամանակ մեզ մեղադրում են սադրանքների մեջ, իրենք չեն կարողանում իրենց հայտարարությունների մեջ կողմնորոշվեն, թող գան հենց այդ կանգնեն, տեսնեն, թե արդյոք ով է հրահրում, արդյոք ով է խախտում հրադադարը, ինչ վերաբերում է մեր կողմին, հայկական բանակը, ի հեճուկս մեղադրանքների, ի հեճուկս 2020 թվականի իրավիճակի, այսօր հայկական բանակը ուղում է իր մեջքը, կառավարության կողմից ամեն ինչ արվում է մեր զինվորների, մեր բանակի ոգին բարձրացնելու, և դրա վառ օրինակներ 13-ի, սեպտեմբերի 13-ի իրադարձությունների ժամանակ մեր տղաների հերոսամարտը, երբ որ իրենք բարի զբունի իմաստով հերոսաբար պահեցին Հայաստանի Հանրապետության սահմանը, որովհետև իմ ընկալմամբ 13-ի պատերազմի, սեպտեմբերի 13-ի պատերազմի նպատակները լիովին այլ էին, և շնորհիվ մեր բանակի այդ նպատակները չստացվեց իրականացնել։ Բայց զոհեր ունեցանք 2 օրում 207։ Այո, մենք ունեցանք զոհեր, մեր հակառակորդը ունեցավ մոտավորապես 2-3 անգամ ավելի շատ զոհ, և Հայաստանի Հանրապետությունը, այո, մենք պետք է պաշտպանենք, թեկուզ զոհվելով։ Որն է նպատակը, ասենք այլ էր, այսինքն որն է նպատակը, Սյունիքը կտրել Հայաստանի ջերմուկը վերցնել, որն է նպատակը։ Ես կարծում եմ մի քանի նպատակ է եղել, մաքսիմում և մինիմում, և մաքսիմում նպատակը եղել է հնարավորինս շատ տարածքային առավելություն ունենալը։ Իսկ մինիմում նպատակը եղել է միայն ստուգել, տեսնել հայկական բանակի մարտունակությունը, և այն փաստը, որ հենց Ադրբեջանը հայտարարեց առաջին հենց ժամերին, հայտարարեց, որ 70 զոհ ունեն, խոսում է նրա մասին, որ իրենց զոհերը շատ ավելի շատ են, իմ տվյալներով այդ զոհերի քանակը 431 է, կարող եք ես թիվը հրապարակել, ես չեմ իմ վրա հղում անելով, բայց ես չեմ պնդում, որ դա
antivne, bați pe ciorsaurile sunt mechin, hasnoh, zohunen, tasele. Արձանագրվեց, որ պետք է անհապաղ լքեն տարածքը, ինչպես նաև գերիները պետք է վերադարձվեն, և դիվանագիտական առումով մենք կարելի ասել համաշխարային մակարդակով ունենք բոլորի կողմից միանշանակ գնահատական, որ ադրբեջանական զորքը ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք, և դա բնական է ունենալու իր նաև հետևանքները քաղաքական իմաստով, ռազմական իմաստով. Կարող եմ ասել, որ շատ չեմ ուզում մտնել մանրուկների մեջ, բայց հայկական բանակը այսօր իզորույ է այդ ձեր ասած կետում, այսպես ասած հարցի լուծման հետ կապված որոշակի քայլեր ձեռնարկել. Այլ հարց է, թե արդյոք դա կբերի մեծ ավելի էսկալացիայի, թե ոչ, այդ առումով էլ թույլ տվեք, ես լռեմ և թույլ տամ, որ պաշտպանության նախարարության պան Սիմոնյան, ուզում էի հարցնել, երբ որ խոսք է գնում, որ մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիրը ստորագրվելու է, այդ դեպքում օրինակ Հայաստանը կարողանալու է ստիպել Ադրբեջանի զինված ուժերին լքել Հայաստանի սուվերեն տարածքը ու մի շարք այլ կնճռոտ հարցերում լուծումներ գտնել? Ես կարծում եմ, որ խաղաղության պայմանագիրը չի կարող լինել այն պարագայում, երբ մեր տարածքում գտնվում են այդ զինված միավորումները, ինչպես նաև կարծում եմ, որ խաղաղության պայմանագրի գիրը կնքելիս մենք պետք է ունենենք մի իրավիճակ, երբ որ մենք ռազմագերի չունենք, որտեվ այլ պարագայում դա ոչ թե խաղաղության պայմանագիրը, այլ կարող է իմիտացիայի տպավորություն թողնել, դա մեր քաղաքական դիրքորոշումն է, և եթե դուք հետևեք բոլոր հանդիպումներին, թե արտաքին գործերի նախարարի, թե իմ հանդիպումներին, մենք մշտապես ասում ենք, որ չէ, տարեվերջ չենք ասում, այդ գիտեք ինչ, որևիցե տեսեք, մեր ցանկությունն է, և ոնց ասեմ, երկողմ կարելի է հայտարարությունների, կարելի ասել, որ երկողմ հայտարարությունների հիման վրա տենց, այսպես ասած, տրամադրվածություն է ստեղծվել, որ եկեք միջև տարեվերջ այդ պայմանագիրը կնքենք, բայց ընդհանուր տենց չի, որ որոշել ենք, որ դա միջև տարեվերջ կնքում ենք, բայց ցանկալի է երկու կողմի համար էլ, ես որքանով հասկանում եմ, այնտեղից հայտարարությունները գնահատելով այդ ցանկությունը։ Հայտարարությունների համար պետք է որոշակի արդեն փոխհամաձայնվածություն լինի դրույթների և տեքստի հետ կապված։ Կարող ենք ասել, որ որոշակի պատկերացում, ընդհանուր պատկերացում արդեն կա։ Գիտեք ինչ, ընդհանուր պատկերացումը հետևյալն է, այն է, որը որ հրապարակվել է միմյանց տարածքային ամբողջականության ճանաչում և միջազգային այլ դրույթների հիման վրա այն պայմանագրերը, որոնք որ աշխարհում գոյություն ունեն, ներառում։ Եթե կլինեն ինչ-որ յուրահատկություններ, որոնք մեր կոնկրետ դեպքին է վերաբերվում, ես ձեզ կասեմ, բայց այս պայի դրությամբ մենք հիմնական ֆորմայի, հիմնական ստանդարտների ուղղությամբ ենք գնում։ Ինչ-որ տեքստ, տարբերակ կա նախագիծ կամ ինչ-որ հաստատուք, չէ՞, որ իր վրա աշխատում եք, եթե մինչև տարեվերջ ասվում է։ Տեսեք, այդ հարցերով ճիշտը կլինի, որ հիմա հանդիպումը նաև տեղի ունենում, այդ հարցերով ճիշտ կլինի ԱԳՆ-ից չրտեք, որովհետև ինչ էլ ես ասեմ, ժամանակի առումով արդեն ուշացած կլինի, միշտ մշտապես կան, իհարկե բոլոր հանդիպումների ժամանակ, ինչ-որ մեկը, ինչ-որ մի առաջարկություն ասում, ասում, այս կարող է սենց անենք, նույնիսկ Ադրբեջանի նախագահն է, ինչ-որ առաջարկություններ, ինչ-որ բաներ ասում բանավոր, որը որ հետագայում ճիշտ է լինում, որ ինքը ասում է, չէ, այստենց բան չեմ ասել, Փարքաստյան դեռ ներկա են գտնվում նաև այլ երկրների ղեկավարներ ու ինքը երևի թե ստիպված է լինում ընդունել, բայց այդ ամբողջ խոսակցությունները հիմա սարքել ընդհանուր քննարկման առարկա, ճիշտ չեմ գտնում, որովհետև առանց այդ էլ որևիցե բան չի լինում, ինչ-որ փաստաթղթերի մասին են խոսում և այլ, հենց որ մոտենա
Այդ ամեն ինչը կարծում եմ կներկայացվի, բայց եկեք մի բան ֆիքսենք, որ ինչ խոսացվում է այս պայի դրությամբ, խոսվում է միջազգային նորմերին համապատասխան։ Ահ, քարտուղարը ցելի պատվավճարներ են նոր դրամադրվել ազգային ժողովի իշխանական падգամավորներին, օկնականներին, փորձագետներին, նախ հավելված է չկա, որտեղից իմանանք ինչքան է եղել այդ պատվավճարը եւ ինչքան հասկանում են ընդդիմադիրների եւ նրանց փորձագետներ, օկնականներ, որոնք գալիս են աշխատանքի այն ամենայնիվ չկա եւ ընդհանուր այս պարգեվա ֆոնին պարգեվավճարներ տալը այսպիսի իրավիճակում ինչքանով ճիշտ է կամ ուրեմն ընդհանրապես համարում եմ որ ազգային ժողովի падգամավորները որոնք չեն մասնակցում չպետք է ստանան ընդհանրապես աշխատավարձ չնայած դրան մեր ընդդիմադիր գործընկերները եւ իրենց աշխատակիցները ստանում են ինչ վերաբերվում է օկնականներին նրանց մեծ մասը նույնպես բացակայում են եւ չեն կարող ստանալ ինչ վերաբերվում է նրանց ովքեր որ գալիս են այդ պարագայում մենք ունենք արդեն դեպք որ դիմել է ընդդիմադիր падգամավորը որ իր օկնականը եւ օկնականները եւ աշխատակիցները գալիս են այդ պարագայում ես անհանդապես կդիտարկեմ ինչ վերաբերում է պարգեվավճարին դա սեպտեմբերի 21-ին նվիրված անկախության օրվա հետ կապված պարգեվավճարը որը որ ամեն տարի մշտապես տրվել է եւ կարծում եմ դա իմ պատասխանատվության տակ է այո ես եմ ստորագրել եւ ես եմ որ դա այդ որոշումը կայացրել Ավելի արդյունավետ տարբերակները մենք մշտապես օգտագործում ենք Արցախում տուն ենք կառուցում ճունևոր ընտանիքներին ենք ազգային ժողովի բյուջեից օգնում օգնություն տրամադրում բժշկական օգնություն ենք տրամադրում բայց դրա մասին չեն գրում որտեղ ավելի հետաքրքիր է պարգևավճարի մասին խոսել չգիտեմ ճիշտ ասած կկճշտեմ Լուղարը նշել էր որ մտահոգություն կա որ խաղաղության պայմանագիրը եթե կնքվի դելիմիտացիայի գործընթացը դեռևս արված չլինի սա կարող է որպես ադրանքի հիմք ադրբեջանը օգտագործել եւ մեր մտահոգությունը այս առումով դա է ի՞նչ մեխանիզմներ հա պետք է մշակվեն որ իսկապես չսահմանազատման գործընթացը եթե երկարացկվում է այս դեպքում սադրանքները չդիմեն Տեսեք հիմա աննախադեպ միջազգային ճնշում կա աննախադեպ եւ Այո, Ադրբեջանի աննախադեպ միջազգային ճնշում կա եւ այդ միջազգային ճնշումը շնորհիվ մեր աշխատանքի է, մեր թիմային աշխատանքի է եւ այդ մեխանիզմները բացի ռազմականից, որը եկեք մշտապես դա ասենք, էլի, որովհետեւ մեր հերոստատիտողները հաճախ ասում են բանակը ուժեղ, ասենք, դա ընդհանուր բան են, հա, ֆրազ են վերցրել, բանակը մշտապես բանակի ուղղությամբ գործողություններ են կատարում, շատ բաներ կա, որ ես բարձրաձայն չեմ կարող ասել, բայց բանակը անընդհատ վերականգնման, վերակառուցման եւ նորացման ճանապարհի վրա է, դա համար 1 հարցն է, որով որ զբաղվում է միջազգային ճնշումի առումով, ես կարծում եմ մեր դիվանագիտական քաղաքականությունը վերջին մի տարվա, երկու տարվա ընթացքում կարելի ասել ես շատ լավ եմ գնահատում եւս մի բան հիշեցի, ուզում եմ անպայման դրա մասին նշեմ, տեսեք ես այդտեղ կանգնած ու ինձ հարցնում ասում եք արդյոք ճիշտ է օրինակ Լիլիթ Մակունցին նշանակել ԱՄՆ-ում մեր դեսպան։ Ես ասացի, որ Մակունցը լինելու է մեր լավագույն դեսպաններից։ Դուք տեսաք թե որքանով ակտիվացավ հայ-ամերիկյան հարաբերությունները։ Մենք խոսում ենք Պապիկյանի մասին, որը որ նշանակվեց պաշտպանության նախարար։ Դուք տեսնում եք որքանով է ակտիվացել նույնը կարող եմ ասել ԱԳՆ-ի մասին։ Երկար ժամանակ խոսում էին, ասում էին ԱԳՆ-ն գլխատվել է եւ այլը։ Տեսնում եք, որ որքան ճիշտ է պարոն Միրզոյանը մակցի տանկը այնտեղ եւ մնացած բոլոր առումներով արդյունավետության կարող եք հարցնել, բայց ես այն ուժի ներկայացուցիչն եմ, որը որ պատերազմից հետո ընտրություն է արել եւ որևիցե միջազգային կառույց այդ ընտրությունը չի գնահատել որպես կեղծված եւ մենք այդ ընտրություններին հաղթել ենք։ Ի հեճուկս այն բոլոր հայտարարությունների, որ պատերազմից հետո իշխանությունը ստիպված է լինելու կեղծել ընտրությունը, ուստի ես այդ, այսպես ասած, հնարավորությունը ունեմ պարզ ճակատով ասել, որ բոլոր այն տեղերում, որտեղ որ մենք նշանակում ենք արել, ի հեճուկս հին ստանդարտների մենք հաջողել ենք ու շարունակել ենք հաջողել։ Բայց կարնե շտվանից Արցախը մենակ չեք թողնում, նոր հիմա էլ ասացիք, բայց Էդուարդ Աղաջանյանը, որ Արտաքին Հարաբերությունների Հանձնաժողովի նախագահ, ասում է պատերազմից հետո մենք այլևս ռեսուրս չունենք Արցախի ոչ անվտանգության հարցերը լուծելու համար։ Դա իր կարծիքն է, թե դա ամբողջ քաղաքական թիմի կարծիքն է։ Եվ արդյոք մտահոգություն չկա, որ Բերձորի, Աղավնեի, որ թվում էր իրական չի, որ մարդիկ այդտեղից դուրս կգան, այդ ճակատագիրը կարող է սպառնալ ի վերջո ամբողջ Արցախին, ինչի մասին նաև մտահոգություն հայտնել քիչ առաջ
մտահոգությունը միշտ կա, բայց խոսքերից ի վեր, խոսքերից, ցանկություններից, կենացներից վեր կան գործողություններ եւ հայաստանյան իշխանությունը, որը որ 2018 թվականից ի վեր ղեկավարում է Հայաստանի Հանրապետությունը, իր գործողություններով ապացուցել է, որ ավելի շատ բան է արել եւ անում Արցախի համար, քան որևէ մեզ քննադատող իշխանություն, նախկին իշխանություն եւ կարծում եմ կոնտեքստից կտրելով ու այլ կերպ մեկնաբանելով եւ պարոն Աղաջանյանին կամ որևիցե մեկին մեղադրելով մենք որևիցե բանի չենք հասնի, որովհետեւ ակնհայտ է, փաստ է, որ 30 տարվային ճանապարհը, որը որ մեր բանակը այն ներողություն եմ խնդրում, մասնակի միֆը, որ կառուցվել է իր փորձությունը չկարողացավ անցնել եւ դրա հետ որևիցե կապ չունի ոչ հեղափոխությունը, ոչ իշխող կուսակցությունը այսօր, այդ միֆը ցավոք սրտի բանի ժամանակ մենք տեսանք, որ մարտահրավերին չկարողացավ դիմանալ, ապրիլյանին դիմացավ, ապրիլյանին գիտեք ինչ պետք է հասկանանք, ինչ պետք է հասկանանք, ինչի դիմացավ, դիմացավ այն բանի դիմաց, որ կրկին անգամ վերջին անգամ շանս տրվեց հողերը Սերժ Սարգսյանին, շանս տրվեց հողերը առանց պատերազմի հանձնելու եւ դրանից հետո եղան հայտնի իրադարձություններ, չեմ ուզում այդ իրադարձությունների մեջ մասին խոսել, որը իբր ներքին քաղաքական իրավիճակը, այդքան էլ ճիշտ ներքին քաղաքական իրավիճակը բանարեց եւ փորձվեց էլի ժամանակ շահվել, դուք հասկացաք ես ինչ իրավիճակի մասին եմ ասում, բայց նույն Սերժ Սարգսյանը այստեղ ամբյոնից 100 անգամ ասել են դրա մասին, ֆիքսեց, որ փակուղի է, վերջացել է եւ այդ անվանել հաղթանակ, երբ որ դու 100 զոհ ես տալիս եւ կարողանում ես եւս մի քանի ամիս շահես եւ հարցը չես լուծում, կապ չունի, հիմա ես ցավով եմ տանում եւ իմ համար դա մեր զոհերը մեր համար շատ ցավոտ է, մենք այնքան բնակչություն չունենք կամ մեր տղաների գինը շատ թանկ է մեր համար, որ դու կարողանում ես ասում ես եւս մի երկու ամիս, մի 80 հոգել զոհ տամ եւս մի երկու ամիս, բայց այտենց տենց չի լինում, ես չեմ համարում, ես չեմ համարում, ես չեմ, ով է, ով է, ով է, Փաշինյանը փակուղի տարա բանակցությունները եւ ունեցանք 2020 թվականին պատերազմը, ինչ չեք հավատում, Նիկոլ Փաշինյան չեք հավատում, բայց Սերժ Սարգսյանին հոն պետք է հավատակ, բայց ինչու եթե փակուղեր, ինչու ստանձնեց այդ պատասխանատվությունը, նորից ստանել, չէ, ոնց նորից տա, եթե փակուղեր ունեն, ոնց ենք նորից ստանում փակուղը, մի րոպե պատերազմը սկսվելա 16 թվական, այ ոնց կարող էր, այ ոնց ներողություն, փակուղը, բայց ինչի՞ դիկետից սկսեց, որ փակուղը մնար, չէ, իր կետից սկսեմ, դե տանեմ, չէ փակուղը, բայց զգացին, չէ, որ միրոպե մի ընդհատեք էլի, որ փակուղում է եւ տարավ այն ուղությամ, որտեղ հնարավոր էր, որ լուծում լիներ եւ հակառակորդը հասկանալով, որ Հայաստանը ժողովրդավարանում է, Հայաստանը տնտեսապես ոտքի է կանգնում, հասկացավ, որ եթե ինքը հիմա այս պահը բաց թողնի, հիմա չհարցակվի, հետագայում շատ ավելի դժվար է լինի, իսկ փակուղու վերաբերյալ կրկնում եմ, իմ համար զարմանալի է, որ դուք մեղադրում եք վարչապետին այն բանի մեջ, որը ասել է Սերժ Սարգսյանը իր մասին, այսինքն լավ, դուք կարող եք մեղադրել, բայց Սերժ Սարգսյանը ստեղ ամբյոնից բառացի ասեց, որ լավատեսություն չի նշնչում եւ անիրատեսական են Ադրբեջանի ցանկությունները եւ բանակցությունները գտնում են փակուղային իրավիճակում, լավ, մեզ չեք հավատում, հասկանում եմ, ուզում եք այդ հարցը տակ, հասկանում եմ, գնացեք Սերժ Սարգսյանին հարցրեք, ասեք, որ դուք հայտարարում եք, ինչ իմ իրալ, չնայած ինքը հարցազրույց տալ չի սիրում, հարցրեք, ասեք, իսկ ինչի դուք ինչ նկատի ունեք, երբ որ ասում եք փակուղի, կամ այլ հարց տվեք, ասեք, ապրիլյան պատերազմը, որը որ դուք հաղթանակ եք անվանում այդ տղաների մահվան շնորհիվ, հա, հաղթանակ եք համարում, ինչի հաշվին կանգնեց եւ ինչ էր լինելու հետագայում, որ չեղավ, հարցրեք իրեն, մեզ մի հարցրեք, իրեն հարցրեք, երբ որ դուք եկաք եւ տեսաք պատերազմը եւ կունենանք նույն արդյունքը, բայց առանց զոհերի, բայց մասին ինչի՞ չէ, չհասկացա, մի հատ նորից կներեցեք, Փաշինյանը ինքը հաջանդյունից ասաց, այո, կարող ենք կանխել պատերազմը եւ կունենանք նույն արդյունքը, բայց առանց զոհերի, ինչու՞ սրա մասին չեք խոսում, որովհետեւ ի՞նչ աշխում, ինչու՞ սրա մասին չեք խոսում, հիմա հարցրել եք, խոսեմ, որտեւ հարց են տալիս, Փաշինյանն դա է ասել, այո, ասել է եւ դրա հետեւանքը հետեւյալն էր, 2010 թվականին գալ եւ ասել, հարգելիներս, Արցախի այն բոլոր տարածները, որը որ առաջարկվում է հանձնել, պետք է հանձնել, այլապես պատերազմ է լինելու,
Եվ դրանից հետո մենք անկեղծ ասած չգիտենք թե ինչ է լինելու եւ ինչով է դա ավարտվելու։ Ինչ կա դրա մեջ, չասեմ։ Ինչ է? Ասեց, ես կարող եմ, ոչ, պատերազմի առաջի օրը։ Ոչ, ազգային ժողովի ամբիոնից մոտավորապես 1 տարի առաջ, որից հետո դատական պրոցեսը ծնողները դիմեցին դատարան, ՊՏ մարդը խոստովանեց, որ այո, մեզ հարցնում են, կարող ենք կանխել, կարող ենք, բայց կլիներ նույն արդյունքը առանց զոհերի։ Վերջացրեցիք։ Բայց 4 եւ ավել հազար։ Վերջացրեցիք։ Իսկ ազգային ժողովի ամբիոնից պատերազմի հաջորդ օրը ինչ հայտարարեց վարչապետը եւ դահլիճը ծափահարեց։ Կհիշեք այդ նույն առոգանությամբ հիմա ասեք սպասում։ Ասեք կարող եմ կանգնասեմ, ես լավ հիշում եմ։ Դրա պայմանը հող հանձնելներ։ Միրոպե։ Բա ո՞ւմ արձագանքին, փողոցներով ման գանք, ներողություն։ Ազգային ժողովը հարկելիս, բա ո՞ւմ պարլամենտական երկինքը ո՞ւմ պետք է ասել, պետք է գնար տեղ գյուղ եւ գյուղացիներին հավաքեր հարցներ, մարդը ասեց, որ այո, դրագինը դա է եղել եւ դրագինը 2000-ականին, երբ որ եկակ իշխանության, չասեցիք, որ փակուղու մեջ է եւ փողզիչյունները անխուսափելի են, այն ինչ հասկացել էի, երբ որ Սերսարքը իշխանությունը թողել եւ գնացել է, ինչու հանրությանը չպատրաստեցիք այդ ցավոտ որոշումը։ Իսկ ինչի՞, որ երբ որ Փաշինյանը ժամյունից այդ հարցը տալիս էր, պատասխանը լսելիս մարդիկ պատասխան տալիս իմանային ինչի պետք է սպասեն։ Իսկ ինչի մասին էր այն խոսքը, որ բանակցությունները սկսում են զրոյական կետից, ինչի էր դա ասվում։ Դուք հիմա ասում եք մի բան, ես ձեզ ասում եմ, արդեն արձը, չէ, տեսեք, դուք միրոպե, իհարկե, որովհետև մեր որոշ, այո, որովհետև մեր որոշ զինվորականներ նույնիսկ պատերազմի առաջին օրերը գալիս ասում էին, որ հեսա, 4 րոպեից հեսա լինելու։ Եվ բնական է, որ մեր ինֆորմացիան եւ մեր խոսակցությունը պետք է հիմված լինի մեր զինվորականների խոսքի վրա։ Իսկ որևիցե մեկը պատկերացրել, հա։ Դե այն ինֆորմացիան, ի գիտեք ինչ, ամենալավը մեր իշխանության այն է, որ մենք ինչ ինֆորմացիա ունենք, մենք հրապարակային ասում ենք։ Հրապարակային ասում ենք ոչ թե նրա համար, որ մենք լավն ենք, այլ նրա համար, որ ասվելա, առաջին ասվելա, հենց առաջի օրվանից ասվելա։ Իս ոնց է, չէ, իշխանության վերցնելու առաջարկվեց, բա ինչի էր, վարչապետն ասել, բա ինչի էր ասում, որ զրական կետից եմ սկսում, բացատրությունը դրա որն էր, իմ մոտ տպավորությունը, որ մենք դուք չեք հետևում լրահոսին եւ չեք հետևում ասածներին, հարց եմ տալի հիմա ձեզ, ռետորական հարց եմ տալի, կարող չպատասխանել, ասել է արդյոք վարչապետը, որ բանակցությունները սկսում է զրական կետից, այսինքն մի րոպե, ասել է թե չի ասել, ասել է, մի րոպե, վերջացնեմ, ասել է, որ որովհետեւ փակուղի է եւ մեջ է բերել արդյոք թե ոչ Սերժ Սարգսյանի ստեղի ելույթը, որը մինչեւ իշխանապողություն բերել է, չէ՞, բայց ասել է, ո՞նց է լինում, Շուշուկ ջան, 100 անգամ ասվել է, 100 անգամ դրամասել է, Մադրիդյան սկզբունքները լրիվ հող հանձնելու եւ ամբողջ ընթացքում մեր իշխանությունները բանակցել են հանձնելու տարբերակների մասին, մեր բոլոր իշխանությունները բանակցել են հանձնելու, մենք բանակցել ենք նոր թափ տալու եւ նոր ձևով այդ հարցը լուծել, երբ որ վարչապետը ասում էր, որ պետք է որոշում ընդունելի լինի համ Ադրբեջանի, համ Արցախի, համ Հայաստանի համար, ինչի համար էր բա դա ասում, ինչի էր ասում, չէ, հարց տվեցիք, ասցիք ինչի չի ասվել, ես ձեզ ապացուցեցի, որ ասվել է, որովհետև երբ որ ասվել է, որ նոր կետից է սկսվում նոր առաջարկները, դրա հիմնավորումը նույնպես բերվել է։ Հարգելիս, քեզ թվում է 2018 թվականին մենք գիտեինք, որ Ադրբեջանը 2020-ին հարձակվելու է, մենք ստացել էինք ժառանգություն, մի իրավիճակ, երբ որ բոլոր իշխանությունները, բոլոր միջազգային կառույցներում 5 մակի բանաձևով թե 4 մակի բանաձևով եւ այլը, մեր իշխանությունները բոլոր տեղերում սկսած Մոսկվայից բանակցել են գծերով, թե որտեղով ինչ ա ունենալու, թե ոնց են հանձնելու, եւ եկել են ստեղ Հայաստանում, ասել են, որ այդ որ ասում եք, օրինակ եք բերում, ասում եք Հադրութը իմ տուն, իմ հայրենիքն է եւ Աղդամը, հա, այդ որտեղից սկսվավ,
Nu în Serge Sarkisyan-ի ասացից, երբ որ Serge Sarkisyan-ը ելույթ ունենալով ասաց, Աղդամը իմ հայրենիքը չէ, ինչի՞ է Serge Sarkisyan-ը դրա մասին ասում։ Պատրաստում եք հանձնել։ Ապրեք, ապրեք, այո, պատրաստում եք։ Այո, այո, ինչ հանձնենք առանց պատերազմի։ Այո, որպեսզի զոհեր չլինեն, եթե դա անկուսափելի է, եթե միջազգային։ Հարգելիս, հարգելիս, բոլոր այն քայլերը, որոնք որ արվել են այդ պահին ունեցած ինֆորմացիայի հիման վրա։ Մենք հնարավորություն ենք, մեզ զեկուցվել է, մեզ ասվել է, որ մենք կարող ենք, ու դե մեր բոլորի մոտ էր այդ ընկալումը, ես չի, որ հիմա նոր բան եմ ասում, չէ, որ մեր բանակը տարածաշրջանի ամենաուժեղ բանակն է, որ մեր, դե հարգելիս, պետք է իմանայինք, չէ դրա մասին, պետք է իմանայինք, չէ դրա մասին, իմանայինք, չէ։ Այո, որովհետև կրկնում եմ, մեզ տված տվյալներին, մեզ տված տվյալների համապատասխան տենց ա եղել։ Եվ հիշում եք նույնիսկ պատերազմի ժամանակ առաջի օրերն էր, ադրբեջանցիներ էին բռնում, նկարում ասում են, դե ասա, որ ես Սերժ Սարգսյանի բանակն ա, ասա, որ ես հաղթական բանակ, հետո կորավ, չէ՞ այդ խոսակցությունը։ Տեսեք, սենց ա, հույսով չէ, տրամաբանությամբ չէ, գալիս ա զինվորականը, քեզ ասում է, քո օպերատորը Շողի ջան, գալիս է, քեզ ասում է, ես պատրաստ եմ նկարանման, դու վերցնում ես միկրոֆոնը և սկսում ես աշխատել, և պարզվում ա, որ քո օպերատորը պատրաստ չի, ես ոչ թե իշխանությունը չի տիրապետել իրավիճակին, այլ որոշ զինվորականներ չեն տիրապետել իրավիճակին, իսկ իշխանությունը բոլոր հնարավոր չեմ գնում, ծովիներ, մյուս անգամ չխանգարես ինձ, բոլոր հնարավոր քայլերը արել է, որ ա, պատերազմ չլինի, բ, փակուղուց հանի իրավիճակը, և այն պահից սկսված, երբ որ ակնհայտ է դարել, որ ի հեճուկս են հայտարարությունների, որը որ զինվորականները մեզ տվել են, մենք փորձել ենք կանգնեցնել պատերազմը մաքսիմալ մեր համար ձեռնտու պայմաններով։ Ինչ հասկացա, որ հիմնական մեղավորը եւ պատասխանատուն զինվորականները։ Ոչ, հիմնական պատասխանատուն եւ մեղավորը մենք բոլորս ենք։ Որովհետեւ ամենա ցածր ուղակից սկսած մենք կամ անտեսել ենք, կամ չգիտեմ, ինչ ասես, մենք արել ենք, սկսած ընտրություն կեղծելով, հոկտեմբերի 27 անելով, հոկտեմբերի 27 անելը Հայաստանի Հանրապետությունը մեն մարդիկ, ովքեր որ արել են, կոտրել ա մեր մեջքը, մեր բանակի մեջքը, մարտի 1 անելով մեր հանրության, մեր ժողովրդավարության, մեր միջազգային հարթակներում ներկայանալի լինել, տեսեք, զոհերից չեմ խոսում, ներկայանալի լինելու մեջքն ա կոտրել, բանակից մարդ ազատելը, զինվորականներին այն ինչ որ արել են, այդ ամեն ինչը արել ենք, չէ, մեր երկրի հետ, հետո եկել ենք, հիմա ասում ենք, բա ինչի մեր երկիրը հիվանդացավ, ինչի մենք պարտվեցինք, որովհետև արել ենք այդ ամեն ինչ։ Պարոն Սիմոնյան, փախուղում գտնվող բանակցությունների մասին։ Մի լոպե, Շողի ջան, տենանք ինչ ասում։ Բայց կարճելի խնդրում եմ։ Հա, կարճ եմ ձևակերպում, եթե ինչպես Փաշինյանն է պնդում, մադրիդյան սկզբունքներով Արցախը թողել էին Ադրբեջանի կազմում, ուզում եմ հետաքրքրվել ձեր դիրքորոշումը լսել կամ իշխանության ընդհանրական դիրքորոշումը, բայց այդ դեպքում ինչի Ադրբեջանը չէր համաձայնում, կներեք, հարիֆեր նվիրում էին, չէր վերցնում։ Այո, որովհետև Ադրբեջանը պատրաստվում էր պատերազմի և Ադրբեջանը տեսնում էր, որ բոլոր բանակցություններում 30 տարվա ընթացքում ինքը շահեկան դիրքերում է հայտնվում, քայլ առ քայլ առաջ էր տանում իր տեսակետը, ֆիքսում էր հայտարարությունները միջազգային կազմակերպությունների, ստանում էր բանաձևեր, զինվում էր, նավթեր վաճառում, իր բնակցությունները ավելացնում, իսկ մենք ինչ էինք անում այդ ընթացքում, մենք կեղծում էինք ընտրություններ, Հայաստանից մարդկանց քշում էինք, փողով բանակից մեր երեխեքին ազատում էինք և գնստում էինք և պահանջներ էինք ներ, գնում էինք ընտրություններով փողով քվեարկում էինք և գնում էինք միջազգային հարթակ, կրկնում եմ, Մոսկվա, այդ որ ասում եք, է մեր դաշնակից եւ այլը, գնում էին այնտեղ, բանակցում էին, թե ինչպես են Արցախը հանձնել, ու իսկ գալիս էին ներս, ասում էին, որ Արցախը մեր հայրենիքն է եւ հող հանձնողը դավաճան է, ձևավորելով այդ կարծրատիպը, այս ա եղել։ Պարոն Սիմոնյան, ուղղակի է հարիվ, չէ, որ ուրիշներում ինձ պարտադրում են ճանաչել Արցախի անկախությունը, խնդրում եմ ասել, որ դա բացառապես ներքաղաքական, ինչի՞ համար է։
Et harcin կլինի, ես չպատասխանեմ։ Ինչի՞, որտեղ չեմ ուզում պատասխանել։ Չէ, հիմնավոր է, եթե չեմ ուզում պատասխանել, որովհետև ես տենց բան ասացի։ Վագն Ալեքսանյանն ասել, որ այո, դա բացի ներ քաղաքականնելը, դա բացի ներ քաղաքականնելը եւս մեկ անգամ ապացուցում է, որ բանակցային առումով մենք կատարյալ տանուլ ենք տվել։ Կատարյալ տանուլ ենք տվել, որովհետև ինքը կարողացել է ամեն բանակցությունների ժամանակ ստանալ էլ ավելի եւ բերել է իր գալիք պատերազմը լեգիտիմացրել է։ Այսինքն այն ինչ որ ինքը 2020 թվականին արեց, միջազգային ընկալման առումով լեգիտիմ առումով արեց, եւ մենք զարմանում ենք, ասում ենք, ինչի աշխարհը չէր պաշտպանում, ինչի աշխարհը չի արձագանքում, այն պարզ պատճառով, որ 30 տարի ինք այդ աշխարհին ապացուցել է, որ ինքը դա անելու իրավունք ունի։ Իսկ մենք գնացել ենք, բանակցել ենք, թե ոնց ենք Արցախը հետ տալու։ Շնորհակալություն, հանդիպում ունենք։